ID բանկի եւ Երևանի քաղաքապետարանի միջև կնքվեց համագործակցության հուշագիր, որով սկիզբ է դրվում Մոսկովյան պուրակի բարեկարգման աշխատանքներին։ Այս նախաձեռնությունը բանկի երախտիքի խոսքն է ուղղված մայրաքաղաքին։ ID բանկի վարչության նախագահ Մհեր Աբրահամյանն ասում է, բանկի համար սա պարզապես համագործակցության հուշագիր չէ, այլ բանկի 35-ամյակի առթիվ գլխավոր նվերը Երևանին։ Որոշեցինք, որ այս նոբելյանական տարեթվի հետ կապված ցանկանում ենք նվեր անել Երևան քաղաքին։ Բնապահպանական մաքուր միջավայր եւ կանաչ միջավայր ունենալու գաղափարը մեր, կարելի ասել, սոցիալական կորպորատիվ պատասխանատվության հիմնական ուղղություններից է եւ վերջին տարիներին մենք բազմաթիվ նման ծրագրեր ենք իրականացրել։ Երևանի սիրելի վայրերից մեկը քաղաքին կվերադառնա նոր շնչով, միաժամանակ պահպանելով իր պատմությունն ու ավանդույթները։ Նախագիծը նպատակ ունի ստեղծել ժամանակակից, հարմարավետ ու կանաչապատ միջավայր քաղաքի բնակիչների եւ հյուրերի համար։ Պուրակն իր մեջ կհամատեղի նորարարական լուծումներն ու քաղաքային մշակույթի լավագույն ավանդույթները։ Նմանատիպ համագործակցությունները քաղաքի եւ միջավայրի եւ ընդհանուր այդ էկոսիստեման փոխելու մեջ շատ լուրջ գործ ունեն։ Համագործակցությունը կամ սիներգիայի էֆեկտը, կարծում եմ, բերում է շատ-շատ մեծ ու լավ արդյունքի։ Բարեկարգման ընթացքում հատուկ ուշադրություն է դարձվելու կանաչ գոտիների ընդլայնմանը, ժամանակակից լուսավորության համակարգերի ներդրմանը, ինչպես նաև հանգստի գոտիների արդիականացմանը, ինչը պուրակը կդարձնի ավելի գրավիչ ու կենսունակ։ Այգին ստանալու է իր յուրահատուկ բնավորությունը, այս բնավորության գիծը լինելու են փոքրիկ ճարտարապետական էլեմենտներ, որոնք որ կրկնվելու են ամբողջ երկայնքով։ Բարեկարգումից հետո մայրաքաղաքի այս հատվածը կակտիվանա, մարդիկ առավել հաճախ կշարունակեն իրենց ճանապարհն այստեղով։ Այն կդառնա երևանցիների եւ Երևանի հյուրերի սիրելի հանգույցներից մեկը։ Էդուարդ Պողոսյան, Տիգրան Հունանյան, Ժամը լրատվական։